25 տարի 27 քառակուսի մետր մակերեսով վագոն տնակում Հակոբյանների ընտանիքը մի ամբողջ կյանք է անցկացրել սառն ու անհյուրընկալ մետաղյա կացարանում։ Ընտանիքի հայրը վագոն տնակ է մտել 1997-ին, այնտեղ են մեծացել նաև նրա զավակները։ Այսօր վագոն տնակը խորդանոց է դարձել։ Վիվա ՄՏՍ-ի և Ֆուլեր տնաշինական կենտրոնի գործակցությամբ Վայոց ձորի Գետափ գյուղում ապրող Հակոբյանների իրենց սեփական տունն ունեն։ Ձեզ ընտանիքը չհանցնվեց և կարողացավ իր կամքով, իր ցգտումով հաղթահարել և անցնել թևի նոր կյանք, նոր դան առաստաղի տակ։ Արթուրը տան շինարարությունը նախաձեռնել էր 5 տարի առաջ, բայց ֆինանսական խնդիրների պատճառով չէր կարողացել ավարտին հասցնել։ Այս հարցում Հակոբյանների ընտանիքին Վիվա ՄՏՍ-ի և Ֆուլերի բնակարանաշինության ծրագիրն է աջակցել։ Ոչ մի բան, ոչ մի նորմալ հնարավորություններ չկար, շատ ահավոր, շատ վատ վիճակ էր։ Շենքը կազմակերպիչների կողմից իրանց օգնությամբ հասցեցիմ ավարտին, ինչև այդ կիսավարտեր։ Կիսակառույցն այսօր արդեն տուն է դարձել Հակոբյանների 18-ամյա որդին, ամանորը ծնողների հետ դիմավորել են նոր տանը և հենց այստեղից էլ մեկնել զինվորական ծառայության։ Դժվար է այսօր ուղղակի թվերով նկարագրել, դա պետք է մարդ ապրի, որ կարողանա հասկանալ, թե ինչ զրկանքների և ինչ դժվարությունների միջոցով ընտանիքը կարողացել հասնել այսօրվան։ Միայն 2021-ին ծրագրի աջակցությամբ 87 ընտանիքի բնակարանի հարցել ուծվել։ Տասնամյա գործակցության արդյունքում Վիվա ՄՏՍ-ը և Ֆուլեր տնաշինական կենտրոնը մոտ 400 ընտանիքի օգնել են սեփական տանիքն ունենալ։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։